հարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Կառավարության մամլոյցարայության հաղորդակրությունը, առանցքային գմնա խաղաղ բնակավայրերում երցակայքեն ադրբեջանական զինված հենակետերու անհապաղ հերացումը, ադրբեջանական սատրանքի հետևանքով զոհված է 3 հայ զինծառայող, մենք Թուրքիա հետ հնարավոր չէ ապրինք, Արցախի նոր շենի մեջ չեն հավատար խաղաղության տարաշրջանին։ Արևելյան Հայաստան, Արևմտյան Հայաստան միասնականության ու ասկային նպատակներ իրակորձելու ուղին։ Մեծի դանգիլի գյուղատողիկոս Արամ Արաչինի ուղերձը։ Ճանաչենք Արևմտյան Հայաստանի քաղաքները, Զեյթուն։ Արևմտյան Հայաստանի Կառավարության լրատվական ծառայությունը անդրադառնալով Արևմտյան Հայաստանի Հանրապետության Պետական Հեռուստադեսությամբ Արևմտյան Հայաստանի Կառավարության վարչապետ Սեդ Ամելիքյանի 2021 թվականի կատարած աշխատանքներու հաշվետվության և 2022 թվականին կատարվելիք աշխատանքներու ուղենիշներու նախանշման ելույթի արձագանքներուն ուրախությամբ նշած է, որ հետևելով Արևմտյան Հայաստանի հեռուստադեսության լուրերով, YouTube-ով, Գայքով և թիմադեդրի էջով լուսափանված ելույթը մեծ արձագանք ունեցավ։ Արևմտյան Հայաստանի Կառավարությունը ի թեմս վարչապետի ելույթի կարողացավ հազարավոր մարդկանց մոտ կոտրել փակ համագարկի մեջ ապրելու դեսլագանը և փանալ համագարկը ու Հայաստանի Հանրապետության մեջ ապրող և թուրքական եղերնի հետևանքով հայրենազրկված ու աշխարհով տարածված հայերուն հասկացնել, որ պետք է դուրս գալ Հայաստանի Հանրապետության ներքաղաքական խնդիրներու լուծման օրակարգեն և Հայաստան պետությունն ու հայկական հարցը դիդարգել փաց համագարկին։ Ելնելով աշխարհակաղակական ընկալումներեն, պետք է հասկանալ, որ Հայաստանը ապակա ունի միայն այն բարակային, երբ իր խնդիրներու լուծումը կտեսնե Արևմտյան Հայաստանի Հանրապետության շարունակականության ու բանջարդիրության հայդի մեջ։ Տասնյակ միլիոնավոր հայերը պետք է համախմբվին պետականության գաղափարի շուրջ և ողջ չանքերը ու մտավոր ներուժը ուղորդեն այդ Սուրբ գործին։ Մենք կսպասենք ձեր հետաքա արձագանքներուն, Արևմտյան Հայաստանի Կառավարության մամլոյցարայություն։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանը կտեղեկացնե, որ հավաքագրված փաստերու համաձայն խաղաղ բնակավայրերու մերձակայքին տեղակայված թիրքերեն բնակավայրերու ուղղությամբ ադրբեջանական կողմը վերջին օրերուն գրակահերթեր արձակած է առավել մեծ ինտենսիվությամբ։ Ադրբեջանի գոմե քաղաքացիական բնակավայրերու թիրախավորումը ոտնցկություն է խաղաղ բնակչության իրավունքներու առաջին հերթին կյանքի իրավունքի դեմ։ Ադրբեջանական հանցավոր գործողությունները նպատակ ունին ահապեգել, վախի և հուսահատության մթնոլորտ ձևավորել Արցախի բնակչության շրջանին։ Արցախի բնակչության անվտանգության և իրավունքներու բացչաճ պաշտպանության տեսանկյունեն խիստ կարևոր և առանցքային դմնա խաղաղ բնակավայրերու մերձակայքեն ադրբեջանական զինված հենակետերու անհապաղ հերացումը, գսվի Արցախի մարդու իրավունքներու պաշտպանի հաղորդակրության մեջ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարութեն են հայտնաձեն, որ հունվարի 11-ին հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղությամբ ադրբեջանական ստորաբաժանումներու իրականացուցած ցածրանքի հետևանքով զոհված են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության Են զորամասի զինծառայողներ Շարքային Արթուր Արտյոմի Մխիթարյանը և Գրցել սերժանտ Ռուդի Գրաֆիկի Ղարիբյանը։ Նույն օրը գեսկիշերին հայտնաբերված է Հայաստանի Հանրապետության զինյալու ուժերու զինծառայող Շարքային Վահան Վաճականի Բաբյանի մարմինը մահացու հրազենային վիրավորված։ Արևմտյան Հայաստանի ղեկավարությունը կգիսե գորուստի ձանր վիշտը և զորակցություն կհայտնե զոհված զինծառայողի ընտանիքի անդամներուն, հարազատներուն, ողջ հայությանը։ Արևմտյան Հայաստանը խիստորեն կթադաբարդի Ադրբեջանի հերթական հանցագործ արարքը։ 2020-ի պատերազմեն ետք Արցախի հատկապես Մարդունի շրջանը հայտնվեցավ 3 կողմե շրջափակման մեջ, իսկ շրջանի բնակավայրերը դարբեր կողմերը թշնամի անմիջական թիրախիդակ հայտնվեցան։ Մի քանի 100 մետր հեռավորության վրա Փարցունքին ադրբեջանական խումբը տեղակայված է դիդարգելով քյուղի ամբողջ շարժը։ Նոր շեն քյուղը հիմնադրված է 18-րդ դարին, որու համար բնակավայրը ստացած է Նոր շեն, Նոր քյուղ անունը։ Նոր շեն հասնելու համար հիմա 2 ճանապար կա։ Մեկը ասֆալտաբադ ու հարմարավետ է, բայց երկար, մույսը քյուղերու միջով քարքարոտ լեռներով, ծորերով ու քեղեցիկ բնապատկերներու ուղեկցությամբ։ Աշխատանքը այստեղ հերավոր երազանք է։ Եկեղեցին կառուցած է քյուղի առաջին բնագիչ դեր Գարաբեդը, որը քաղտած է Արևմտյան Հայաստանեն։ Քյուղի ֆերմանտներուն մեջ վերջին 100-150 տարվա մեջ հատկապես ադրբեջանցիներ աշխատած են, որոնք անընդհատ հանցանքներ գործած են սպաննած քյուղի բնագիչներուն։ Քյուղացիները գտնեն, որ Թուրքի հետ միասին ապրել չեն կարող։ Քյուղի դպրոց կհաջողի 55 աշակերտ, դպրոց տանող ճանապարհը թշնամի ուղիղ նշանառության տակ է, երեխաները կխաղան շենքի փակը։ Արևմտյան Ասիայի ԱԲԿ քաղաքական քարտեզի վրա ինչ տեղի ունենա Հայաստանը ներառյալ Արցախը։
Ընդհանուր 41.2000 քառակուսի կիլոմետր տարածքը, որը նաև ունի ելքթեբի ձով, կենսունակ պետություն ունենալու համար բավարար չէ։ Մեր երկրի միակ ապավենը շուրջ 10 միլիոն հայությունն է ու անոր չգենսակործված իրավունքը։ Սակայն Արևմտյան Հայաստանը ևս լրջակույն խնդիրի առջև է կանգնած ուծացման վտանգը։ Եթե այսօր հայաբահպանության շեշտադրմամբ միասնական չանկեր չգործադրվին, հայաստանի ինքնության կորուստը համընդհանուր սպառնալիք կթարնա Արևմտյան Հայաստանի համար։ Եթե Արևելյան Հայաստանն ու Արևմտյան Հայաստանը միասնական չեն հայրենադիրության իրավունքով, ապա դա դաբարդված են։ Քանի թեր հայությունը հզոր չէ, խոսիլ հայոց պահանջադիրութեն են ու հայկական աշխարհակահաղակականութեն են առնվազն միամտություն է։ Արևմտյան Հայաստանի վերակազմագերբելը հրամայական է Հայաստանն ու Արցախը հզորացնելու համար, այս մասին ասաց է Մեծի Դանգելի Կաթողիկոս Արամ Արաչինը ուղերձի ժամանակ։ Վեհապար հայրապետը հրճակագիրին մեջ կնշե, որ հայ ժողովուրդը կդիմակրավե բազմազան մարդահրավերներ, իսկ Արևմտյան Հայաստանը ավելի, որովհետև հոն կդիրեն անորոշություն, փոթորիկներութեն պայքարներ, ինքնության վերաբերյալ փնդրդուքներ, որոնք անհետացկելի հրամայական կթարցնեն Արևմտյան Հայաստանի վերակազմագերբումը և վերակենսունակությունը։ Արևմտյան Հայաստանի Գիլիկյոս Զեյթուն քաղաքին և համանուն Քավարին մեջ ընդհանուր առմամբ 1780-1909 թվականներու ընթացքին 41 անգամ զեյթունցիները զենք վերցուցած իրենց կյանքի ու իրավունքներու պաշտպանության համար։ 1915-ի հայերութեմ իրակործված ցեղասպանութենեն առաջ Զեյթուն Քավարը ունեցած է շուրջ 20,000 հայ բնակչություն։ Զեյթունի մեջ հայերը զբաղված են արհեստակործությամբ, արևդուրով, երկրակործությամբ և այգեգործությամբ։ Ցեղասպանության արհավիրքը չշրջանցեց նաև Զեյթունը։ Զեյթունցիները ևս ենթարկվեցան բռնակախտի ու գոտորածներու, բայց այդ թեր վերջը չէր։ Ցեղասպանութենեն բրգված զեյթունցիները 1930-ականներուն մեկ անգամ ևս դրսևորեցին ապրելու և իրենց հայրենիքին ապրեցնելու կամք ու Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանի հյուսիսային մասը հիմնեցին նոր զեյթուն թաղամասը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Սավլովական բողջական դարպերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հերուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։